Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչ դիրք որոշում ունեք Ամուլսարի շահագործման դեպքերի հետ կապված? Ես համարում եմ, որ Ամուլսարը սար է եւ պետք է մնա սար, եւ դեմ եմ յուրաքանչյուր տիպի շահագործմանը ցանը։ Եթե շահագործեն եւ այդ թափոնները նու ազդեն ժողովրդի առողջության վրա, բնականաբար ես դեմ կլինեմ։ Իմ դիրքորոշումը ընդհանրապես բնության հետ կապված է, ոչ թե կոնկրետ Ամուսարի հետ կապված, այլ ընդհանրապես բնության դեմ կապված է։ Ես գիտեմ, որ բնությունը պետք չի ընդհանրապես քանդել, փորել, ինքը իմ համար առողջ օրգանիզմ է։ Պետք չէ շահագործվի Ամուսարը, որովհետև մենք լեռնային ժողովուրդ ենք, մեր գենետիկան այդ լեռներում է, մեր գեները, մենք հա ոչնչացնելով ինչի պիտի հաս, մեր գենետիկական կոդը մենք կկորցնենք։ Եվ ինչքան ես հասկանում եմ, Ամուսարում այդքան պաշարներ չկան շատ, ասինքն ինչի համար, ինչի համար։ Այս պահին ես չեմ կարող հստակ ասել, բայց եթե այնպեսի շատ ավելի վստահել եմ, ոչ թե այդպեսի խլամ երկրների հանձնաժողով լինի, այլ լավ, ասենք եվրոպական եւ այլն, եւ գտնեն, որ ոչ մի վնաս չի լինի, չնայած ինչ որ կասկածներ կա, որտեղ երկրաշարժը այս այն ոչ ոք այդպես հաշվել չի կարող, այդ դեպքում գուցե, որտեղ երկիրը տնտեսական այդպեսի տխուր վիճակի մեջ է, բան է, ճնշումները այդքան էլ հեշտ չէ, որտեղ ի վերջո դա մի օգու վրա ճնշում չի, դա եթե երկրում ներդրումներ արդյունքը չլինեն, բան դա ժողովուրդ ատուժվելու, ժողովուրդ արտագաղթելու բան։ Իմ կարծիքով եւ ջերմուկում հանգստացել եմ վաղուց, սովետական կարգերի ժամանակ, նման բան իրոք որ հակացուցված է, պետք չէ տեղաշարժել եւ պետք է հաշվի առնել ժողովրդի կարծիքը։ Բնականաբար պետք է մնա սար, պետք է մնա սար, որովհետեւ դա պատկանում է Հայաստանին, Հայաստանի ժողովրդին, եւ ես գտնում եմ, որ պետք է մնա այն վիճակում, իր օրիգինալ վիճակում։ Որպես հանքավայր, այսօրադրությամբ մենք ունենք էկոնոմիկայի կարիք, որ միանշանակ մնա Ամուսար, որտեղ ինքը առողջարանա, ջերմուկը ունես, չի Հայաստանում առողջարանները շատ են, պետք չի կորցնել առողջարանը։ Ճիշտ է, որ ասեմ, սկզբում շատ դժվար էր որպես քաղաքացի այդ դիրքորոշումն ունենալ, որովհետև տեղյակ չես երկու կողմերի հստակ փաստարկներին, ակնհայտ է, որ երկու կողմերն ինչ-որ բան թաքցնում են, բայց ինչ են թաքցնում եւ ինֆորմացիոն այս բլոկադայի պայմաններում շատ դժվար է կոնկրետ դիրքորոշում ունենալ, բայց թեթև վերլուծելով, հասկանալով, որ ռեալ, լսելով մասնագետներին, որոնք ասում են, որ ռեալ վտանգ կա ջրային ռեսուրսների հետ կապված եւ շրջակա միջավայրի հետ կապված, անշուշտ չէի ուզենա, կուզեի լիներ այլընտրանք Ամուլսարին, եթե կա այդպիսի այլընտրանք, զարգացնել այդ այլընտրանքը եւ չսպառնալ ջրերին, շրջակա միջավայրին, համայնքների, շրջակա համայնքների բնակիչներին եւ այլն, բայց անշուշտ էլ եմ ասում, ինֆորմացիոն բաց կա, որը միգուցե իսպար փոխի դիրքորոշումը, չգիտեմ, առայժմ ես ինձ զգում եմ ինֆորմացիոն վակուումի մեջ։ Եթե ուզում են մի բան անեն, կառուցեն, ուրեմն անպայման պետքա լինի այդտեղ հետազոտություն շատ խոր, ամեն առումով, եւ բնապահպանության եւ ամեն ինչի, ինչ որ ներառումա անվտանգության կոնկրետ։ Ես առանց հասկանալու միգուցե ասեի, չէ, ոչ դեմ եմ եւ այլն, բայց ինձ հիմա պետք է լավ խորը հետազոտել, ու եթե վտանգ է սպառնում դա վնաս է, ուրեմն միանշանակ ոչ։ Այո, միանշանակ վնաս են կրելու, եւ ես համարում եմ, որ սա մեր վարչապետը շատ լավ գիտի, եւ ինձ իմ կարծիքով նա արդեն գիտի, որ ինքը շահագործել է այդ սարը, ուղղակի պարզապես հերթական թատրոնի ներկայացում է ինչ որ, գնալ ջերմուկ, փորձել համոզել ժողովրդին, լավ իմանալով, որ Ամուլսարը շուտով դառնալու է հանք։ Կառավարությունը ընկել է ծուղակ, հետ քայլ անել չի կարող, որովհետեւ արտաքին պարտքը առնվազն 10%-ով կմեծանա, առաջ չի կարող գնա, որտեւ հանրային ճնշում կա։ Եվ Հայաստան այնքան աղտոտված շրջակա միջավայրը, որ մարդիկ արդեն ամեն ինչը հասկանում են, ամեն ինչը տեսնում են, նույն թեղուտի հանքավայրի հետևանքներն են տեսնում եւ մնացած, եւ դրա համար կամուկած իրանք էլ չգիտեն ինչ անեն։ Հիմա իմ կարծիքով ըստ ինձ թողում են հանքը շահագործեն եւ որոշակի, այսպես ասած, տեսնեն, այսպես թե այնպես հանքը իր վատ ազդեցությունը ունենալու է,
մենք ուզում ենք, չենք ուզում, դա անհնար է պարզապես, եթե որևէ մեկը գնա ջերմուկ, ինքը կտեստի, որ այնպիսի վայրում է գտնվում, որ այդ թթվային դրենաժը հայտնվելու է կեչուտի ջրամբար ընտեղից Սևան, ինչ պետք անենք ոչ մեկը չի իմանում, բայց կառավարությունն էլ չի իմանում, ինչ անի, որովհետև դա իր նախաձեռնությունը չի, ժամանակին կաշառքը վերցրել են, թույլատվությունը տվել են, հիմա որն է ճիշտը, չեմ կարող ասեմ, քաղաքական կամ պետք է դրսևորի բարձրագույն ղեկավարությունը։ Կառավարությունը ժողովրդի ընտրված կառավարությունն է, ժողովուրդն է ընտրել կառավարությանը։ Եվ ժողովուրդը վստահել է կառավարությանը։ Եթե ժողովուրդը վստահել է, ուրեմն կառավարությունը պետք է այդ վստահությունը շահի, ապացուցի, որ ինքը այո, իրոք ժողովրդավար կառավարությունն է, որ այո, ինքը պաշտպանում է ժողովրդի շահերը, ի բարօրություն ժողովրդի, ի առողջություն ժողովրդի։ Կարծում եմ, եթե լրջախոհ լինի մեր ղեկավարը, ինքը անպայման խորը կդատի և այնպիսի որոշում կկայացնի, որպիսի ժողովուրդը իրենից գոհ լինի։ Ես չեմ ուզում քաղաքական թեմաների ինչ-որ վերածվի դա, ուղղակի ես ուզում եմ ասեմ, որ պետք չի շահագործել և վերջ, որտեղ որտեղ կա ոսկի, այնտեղ կան նաև ասենք զուգահեռ և ռադիոակտիվ նյութեր, նաև ուրան, ասինքն այդ ռադիացիան ավելի մեր ժողովրդին վնաս կտա և հենց նա չի, որ այդ գոտիներում ասենքն ուռուցկային հիվանդությունները շատ տարածված են, մարդիկ ճառագայթում են, արժե ինչ-որ մեր ժողովրդին մենք հիվանդացնենք, թե ինչ-որ մեկը պիտի հարուստանա դրա հաշվին։ Կառավարությունը ի սկզբանե սենց թե նոս դավաճանել է իր որտե գրած քաղաքականությունը, դա եւս մի ապացույց կլինի, որ ինքը դավաճանել է։ Մենք այդպես գլոբալ ենք նայում, Հայաստանի մյուս հանգերն ավելի խայտառակման են, ես կարծում եմ, որ կամաց-կամաց դրանց բոլորը, ինչպես ասում են, պորտը տեղ եք դերվի, բայց միանգամից չես կարող, մարդիկ աշխատում են, ապրում են, մենք ալտերնատիվ որևէ բան չունենք, որ վաղը մի երկիր մեզ 4-5 միլիարդ գումար դասի գնացեք ապրեք, ման ասենք ոչինչ, պես որ ահավոր ծաներ հարցը, ահավոր Ալավերդին էլ է վատ, դու էդ նույն Նաիրին էլ է, Նաիրիտն էլ է վատ, որի ուզում են գործարկել և այլն, բայց մյուս կողմից շատ անհրաժեշտ են, այնպես որ հարցը շատ ավելի բարդ է, քան կարող է թվալ առաջի հայացքից, այդպես բույանելով չի կարելի և այլն, այստեղ կա նաև նախկին իշխանությունների, չգիտեմ, կազմակերպած ինչ-որ բան և այլն, ես նորից եմ ասում, կողմեմ, եթե հանկարծ ասեմ, որ այն հեռավոր ապագայում 200 տարի հետո կարող է վնաս տա, անմիջապես պետք է փակվի, որտեղ մենք այս տարվա և այս 100-ամյակի մասի համար չենք ծնվել, անպայման պետք է փակվի, իսկ եթե ասեմ, որ նորմալ է, բան այդ դեպքում նաև ափսոսում եմ, որ եթե նույնիսկ վնաս չտա, էլի ափսոսում եմ, եթե երկիրը այսքան աղքատ չլիներ, էլի պետք է փակվեն, ինչպես կոմունիստներ են, չգիտեին տեղը, ասում էին, բա մեր հաջորդ ցենուտները, որ մենք ոչ թե ոսկին անենք, իբրև հում ծախենք, դա ամենահետամնաց Աֆրիկանի անուն, այլ մենք մեր մասնագետներն ունենք, մեր տեխնոլոգիան, մերոնք հանեին դուք, մեր մյուս ընկերներ և այլն, ստեղծեին դրանով լավ զարդարանքներ էսեն, միլիարդներ բերեր երկրին, մենք էլ հանգիստ լինենք, որ այդ նույն բնակիչներ ու քաղաքացին անում, բնականաբար կմտածի, թե չէ գալիս են անգլիաց, ես իմինչ օֆշորներից բանից, ես երկիրը օֆշորը կուլ արեցին, բոլոր կարևոր բաները օֆշորներից, հա պարզան մի մասը ստեղի մարդիկ են թալանել, մի մասը ես իմինչ են արել, այս պահին ինձ համար շատ անհանգիստ և ամենատագնապալի հարցն է սորդը Հայաստանի համար, կարծում եմ ամեն հայի համար։